Մենք վերականգնելու ենք գյուղատնտեսության նախարարությունը։ Մենք խրախուսելու ենք կոոպերացիան, պահպանելով հողի գործող սեփականությունը։ Ինչի եմ սա ասում, երբ որ մենք ասում ենք ստեղծել կոոպերատիվներ, մենք չենք ասում ստեղծել կոլխոզներ, կոլտնտեսություններ, որովհետև կոլտնտեսությունը ունի ընդհանուր սեփականություն, իսկ մենք խոսում ենք այնպիսի կոոպերացիայի մասին, որը պահպանում է անհատական սեփականությունը։ Եվ դա կհեշտացնի գյուղատնտեսության նախարարությունից տրվող օգնությունը վառելիքի, սերմացուի, պարարտանյութի ձեռքբերման գործում, ինչպես նաև իրացման հարցերում։ Նաև շատ կարևոր է հասկանալ, որ մենք պետք է գյուղացուն տանք հնարավորություն ինքը ինքնուրույն մշակի իր հողը կամ գնա իր հողը վարձակալությամբ տալու խոշոր մշակողներին։ Եվ գյուղատնտեսության նախարարությունը կարող է հենց այդպիսի միջնորդ դառնա այդ անհատ ֆերմերների կամ նրանց կոոպերացիաների մի կողմից և խոշոր հողամշակողների հետ միջև։